Եթե ուզում եք մեր գործը հեշտացնեք, Սմբատյանի գործը հեշտացնեք, պետք է խրախուսեք, որ ինքնակամ գնան հիմա փոխեն, ինչու։ Նախ կուտակումներ չեն լինի մինչև ապրիլի 1-ը, երկուսը մենք հետվճարը հենց հունվարի 1-ից արդեն բարձրացնում ենք 20% եւ հետեւաբար իրենք կարող են մինչև 10,000 դրամ ավելացնել իրենց բանը, հետվճարը, իսկ եթե նույնիսկ իսկ եթե առկա քարտ ընտրեն բանկից, նաև այն մյուս 2% հետվճարը կստանան եւ գումարային 22% հետվճար։ Օրինակ ես գնացել բանկից իմ համար առկա քարտ եմ հանել, հավելել, որ Հայաստանում գնումներս դե առկայով անեմ, որ ես էլ հետվճար ստանամ։ Հա, եւ այդ տարբեր բաներ կան, հիմա մանիպուլյացիաներ բաներ կան, որ իբր հունվարի 1-ից թույլ չենք տալու կանխիկացնել իրենց գումար, այդ մարդկանց հետ պետք է նաև խոսալ, որ այդպես բան չկա, եւ խրախուսել, ասացիք ինչքան, 1000, ահա, հիմա ես վստահ եմ, որ այդ 1164-ից մի փոքր տոկոսը, որ կարող է չկարողանան ինքնուրույն գնան հանեն։ 570 80 պլյուսն ենք հանել, 578։ Հասկանալի է, բայց 80 պլյուսն էլ չի, որ բոլորը չեն կարող տեղաշարժվել, պետք է խրախուսել, որ իրանք գնան ստանան, այն մյուս մեր քաղաքացիները մենք կանենք այդ հարցը, առաքելու ենք քարտն էլ, պինն էլ։